Շաբաթ սկսանք միասին քննարկել հետևյալը. անվերաբար ընտրության թե վարդապետական եւ թե գործնական առնչությունները, հետևանքները եւ առաջի 3 հետևանքները կամ առնչությունները տեսանք, որ հետևյալն էին. անվերաբար ընտրությունը, անպայմանական ընտրությունը ապահովում է հոր սիրո նվերը որդուն։ Երկրորդ տեսանք անվերաբար ընտրությունը հանգեցնում է հավատքի եւ երրորդ քննարկեցինք միասին թե անվերաբար ընտրությունը սրբության համար է։ Սրանք կարևոր վարդապետական եւ գործնական նկատառումներ են մեր հավատքի եւ ծառայության համար։ Այսինքն, եթե Աստծո խոսքը հաստատում է, որ այս վարդապետությունը շատ կարևոր դեր ունի մեր կյանքերում, թե մեր Քրիստոսով առօրյա քալվածքի մեջ, մեր ծառայության մեջ, մեր ավետարանության մեջ եւ այլն, ուրեմն կարևոր է, որ մենք նկատի ունենանք, որ այս վարդապետությունը հիմնական բաներ ուզում է մեզ ասել Աստծուց, որովհետեւ մենք ավելի հոգևորապես աճենք եւ մեր հոգևոր աճը գապ ունի հասկանալու շնորհած վարդապետությունները շիտակ ցևով, սուբկրային ցևով։ Ինչու՞, որովհետեւ ովևէ հասկացողություն Աստծո խոսքի համաձայն եթե չէ, նույնիսկ եթե մենք կարծում ենք, որ մեր հասկացողությունը Աստծո խոսքի համաձայն է, եթե չէ, ուրեմն մեր ընթացքը հոգևոր պիտի չլինի, ինչպես որ Տերը կամենում է, որ լինի։ Այս առնչություններից մենք ուրեմն նկատի առնում ենք եւ հասկանում ենք, որ Աստծո անվերաբար ընտրությունը կարևոր դեր ունի, որ մենք կարողանանք հաղթահարել մեր հոգևոր փչացությունը, անկարողությունը եւ անդարբերությունը Քրիստոսի բաների հանդեպ։ Հոգևորապես մենք իբր մեղավորներ, առաջ որ Քրիստոսի կանք նրա շնորհով, Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ մենք անդարբեր ենք նրա հանդեպ։ Ինչու որովհետեւ մենք մեր հոգևոր իրավիճակը չէ ինչ որ Աստված ուզում է որ լինի։ Մենք հոգևորապես մեռած ենք, կորած ենք հանցանքների եւ մեղքերի մեջ։ Եվ դարմանը, որովհետեւ մենք կարողանանք հաղթահարել այս կարգավիճակի, պետք է որ Աստված մի բան անի եւ Աստծո անվերաբար ընտրությունը շնորհքի հետ կապ ունի, նրա շնորհքի հետ կապ ունի։ Եվ պետք ունենք նրան, որովհետեւ կարողանանք Աստծո ասել ով Տեր, ես ուզում եմ հետևել Քրիստոսի։ Առանց նրան, որ հավիտենականությունից Աստված ինքն սահմանեց իր ժողովրդի համար, իր կամքի համար, եւ այսօր կտեսնենք, Աբակայում կտեսնենք, ինչու որ այսօր 4-րդ, 5-րդ եւ 6-րդ առնչություններ պիտի նկատի առնենք եւ Աբակայում Տերը կամի ուրիշ 6 հատ եւս ունենք։ Ուրեմն այս վարդապետությունը կարևոր է, որ մենք հասկանանք ավելիով։ Ինչու է որքան որ նրա հասկանանք, ավելի Աստծո շնորհը կարող ենք արժեքավորել սուբկրային կերպով։ Ուրեմն այսօր մենք կնարգենք 3 ուրիշ առնչություններ, թե ինչու այս վարդապետությունը, Աստծո ընտրության վարդապետությունը կարևոր է մեր հավատքի, աճի, հոգևոր ծառայության եւ վկայության համար։ 4-րդ առնչությունը հետևյալն է. անվերաբար ընտրությունը կամ ընտրությունը, ասենք, Աստծո ազատ կամքի համաձայն է։ Սա իհարկե վարդապետական առնչություն է, որ շատ կորզական հետևանքներ ունի, ինչպես հիմա Աստծո խոսքից կտեսնենք։ Ընտրությունը Աստծո ազատ կամքի համաձայն է։ Մենք շատ բարձր համարում ունենք մարդու ազատության նկատմամբ։ Երբ մենք խոսում ենք ավետարանի վրայով,
Մենք ուզում ենք, որ մենք մեզ համոզենք, որ մեր ազատ գամքի համաձայն է, որ մենք Քրիստոսի դարձանք։ Սա սխալ է, մինչև այնադեմ, որ մեր հասկացողությունը Սուրբ Գրքի համաձայն չէ Աստծո անվերաբար ընտրության նկատմամբ։ Ինչ ուզում ենք ասել սրանով։ Մարդ արարածը, որովհետև մեղքի եւ հանցանքի մեջ է, իձն է, չի կարող, ինչպես սրանից առաջ տեսանք, չի կարող ինքնին պատրաստել, որ իր ազատ կամքով Աստծո կա։ Անցյալ շաբաթ նայեցանք, չէ, Հիսուս ասեց. դուք չեք ուզում ինձ գալ, որովհետեւ հավիտենական կյանք ունենաք։ Հովհաննես 5:40 չեք ուզում։ Ոչ թե ինձ չի թողնում, չեք ուզում։ Մարդ արարածը, որովհետև հոգևոր դիակ է, ինք պետք է որ բան մբադահի նրա համար, Աստված անի մի գործ, մի շնորհի գործ, որովհետև մարդ արարածը ասա, ես հիմա ուզում եմ քեզ հետևել։ Իմ գամքը, քո գամքը առաջ որ Տերը նրա շնորհով ինքզինք մեզ հայտնեց, մենք մեր գամքերը շղթայված էր։ Շղթայված էին, գերի էին, ստրուկ էին մեղքի, սատանայի, աշխարհի։ Եվ մենք սիրահոժար մնում էինք այդպես, մինչև որ Աստված մեզ ազատեց նրա շնորհիվ, եւ մենք այնատեն առաջին անգամ լինելով կարողացանք Տիրոջ այո ասել։ Քրիստոսի ընդունել։ Եթե Աստված ինք չանե այդ գործը, նրա անվերաբար շնորհի միջոցով, մենք մնում ենք որպես հոգևոր դիակներ։ Ուրեմն, մեր համարումը մարդկային գամքի ազատության նկատմամբ պետք չէ մեծ լինի։ Եթե մեր հասկացողությունը սուրբկրային չէ, երբ հասկանանք, որ Աստված ինք մեզ ազատում է մեր գերությունից, մեղքի նկատմամբ, իր շնորհով, նրա հետ հասկանում ենք, որ մեր կամքերը հիմա ազատ են, իբր Տիրոջ սավակներ, ոչ թե միայն նրա ընդունել, ապա նրա հետ քայլել։ Նրա համար հավատացյալը առաջին անգամ լինելով հավատացյալ դառնալուց յետքը ինք կարող է Աստծո այո ասել, կամ դժբախտաբար երբեմն ոչ ասել։ Այսինքն անազատ լինել, մեղք գործել։ Ճշմարիտ հավատացյալը միակ անձն է այս երկրում, որ ինք ազատ կամք ունի, ինչու որ իր ազատ կամքը Տիրոջից, Տիրոջ կողմից ազատագրված է, իհարկե դակավին մեղքի այդ ազդեցությունը կա նրա կյանքում, նրա համար է, որ ինք կարող է դակավին անազատ լինել Տիրոջ դեմ։ Քան թե մարդկային ազատ կամքի վրայով շատ մեծ համարում ունենանք, մի քիչ խոսենք Աստծո ազատության մասին։ Աստված որքան ազատ կամք ունի։ Լրիվ ազատ կամքի դերը նա է, Աստված է, որտեղ ինք անմեղ արդար սուրբ լինելով իր ազատությունը, իր ազատ կամքը զերծ է, ազատ է բոլոր մեղքի ազդեցությունից։ Չենք կարող ասել, որ չէ, բայց ես ազատ կամք ունեմ, առաջ որ Քրիստոսի եկա, ես ազատ կամքովս Քրիստոսի եկա։ Չէ, դու մեղքերով լի էիր, ես մեղքերով լի էի, Տերը ինք քեզ իր շնորհը արդյունավետորեն բացահայտեց, նրա համար դու կարողացար Քրիստոսը ընդունել, տեսնել Քրիստոսի որպես անգինը, որպես ամենագեղեցիկը, որպես ամենասուրբը, ամենաավատարիմը, եւ նրա համար է, որ Աստված արեց այդ գործը Սուրբ Հոգով, քո կյանքում նրա ավատարանի միջոցով, եւ դու հիմա Տիրոջ սավակ ես եւ նմանապես Աստծո շնորհով ես։ Աստված միայն ինք ազատ կամք ունի կատարելապես, եւ նրա ազատ կամքը մեղք չի ներառել։ Երբեք։ Ուրեմն ոչ մեկը թող չասի, որ մարդ առածը ազատ կամք ունի, նրա համար ինք կարող է բարին ընտրել եւ չարը ընտրել։ Հարցը հետեւյալն է. Աստված ինք միթե չար կարող է ընտրել։ Երբեք։ Երբեք։ Ուրեմն մեկը կարող է ասել, որ Աստված ազատ կամք չունի, քանի որ չարը չի կարող ընտրել։ Ոչ։ Ազատ կամքի սահմանումը դա է, որ մեկը կարող է, ասին կատարյալ ազատ կամքի սահմանումը դա է, որ մեկը այս բարակամիան Սուրբ Երրորդությունը ասված
նա կարող է ընտրել շիդագը, միայն շիդագը եւ ամեն անգամ շիդագը։ Ես ու դու մենք մեղքի հագամետ ենք։ Նույնիսկ մեր իբր հավատացյալ ազատ կամքը դակավին հագամետ է սխալ գործելու, մեղք գործելու, անազատ լինելու, չներելու, սուտ խոսելու, անավադարիմ գտնվելու, գողություն անելու։ Ես չեմ ասում, որ հավատացյալը պետք է անի այդպես բաներ, ոչ։ Բայց դակավին հավատացյալները կարող են այդպիսի մեղքերի մեջ ընկնել։ Այո, մարդ արարած Բարդեզում, Ետեմի Բարդեզում, առաջ որ մեղքի մեջ ընկավ, ինք ազատ կամք ուներ այդ առումով, այդ հասկացությունով, որ ինք կարող էր դիրոջ հետ շարունակել հաղորդակցել կամ հագարակ անել Աստծո եւ այդպես արեց։ Մեղք գործեց, մեղքի մեջ ընկավ, բայց մարդու գամքը, մարդ արարածի գամքը, փրկված մարդ արարածի գամքը աբակայում այդպես պիտի չլինի։ Երկնքում մեզ ոչ մեկը այլևս պիտի չկարողանա մեղք գործել։ Ուրեմն մենք կարող ենք ասել, որ երկնքում ուրեմն եթե ես բարի եւ չարը չեմ կարող անել, ազատ կամք չունեմ։ Աստված ազատ կամք ունի, ինքը բարի միան անում է, չար չի կարող անել, նույնպես ես ու դու Աստծո շնորհիվ երկնքում պիտի լրիվ գադարելապես ազատ կամքով լինենք, որովհետեւ ազատ կամք կներառե, որ միայն դու կարող ես շիդագը անել, մի սուրբ անել, մաքուրը ընտրել։ Եվ նրա համար է, որ մենք խոսում ենք ընտրությունը Աստծո ազատ, այսինքն նրա արդար սուրբ գամքի համաձայն է։ Մենք ուսումնասիրեցինք քանի շաբաթներ առաջ Հռոմեացիների 9-ից, բայց ելի արագ անդրադառնանք 11 համարից մինչև 21 համարները, այս թեմայի առնչությամբ։ 11 համարից Հռոմեացիների 9 ասում է, որովհետև նրանք, այսինքն այդ երկու եղբայրները Հակոբը եւ Եսավը, քանի դեռ չէին ծնվել եւ մի բարի կամ չար գործ չէին արել, նայեցեք, որ մենք հիմա պետք է նկատի ունենանք, որ մենք խոսում ենք Աստծո ազատ կամքի մասին, ընտրության նկատմամբ, այսինքն գերիշխան Աստված լինելով իր ազատ կամքի համաձայն, որ է արդար, հավատարիմ, սուրբ եւ գադարյալ, ինք ընտրած է հավիտենականությունից, նրա շնորհով, նրանք, որ ինք ուզում է փրկել։ Սա նրա կամքն է։ Աստծո խոսքի մեջ այդպես գրված է։ Սա իմ ուսուցմունքս չէ, քո ուսուցմունքը չէ։ Ասում է, որբեսի համաձայն ընտրության, նայեցեք, բարի կամ չար գործ չէին արել դակավին, որբեսի համաձայն ընտրության Աստծո ծրագիրը հաստատվի, Աստված ամեն բան ծրագրով անում է։ Աստված ամեն բան ծրագրով անում է, եւ իր ծրագիրները հավիտենականությունից են։ Որքան որ ինք հավիտենական է, եւ գախված չլինի գործերից, այլ կանչողից, այսինքն այլ նրանից, իր ազատ կամքի համաձայն նրան ասվեց, Ռեբեկայի ասվեց, ավակը պիտի փոքրին ծառայի։ Ինչպես գրված է, Հակոբին սիրեցի, իսկ Եսավին ադեցի։ Եսավը չար մարդ էր։ Հիմա ինչ ասենք, առաքյալը ասում է, ուստի Աստծո մոտ միթե անարդարություն կա, որ ինք իր ազատ կամքի համաձայն ինք ընդրում է ու մի ուզում է կապլիցի։ Որովհետև Մովսեսին ասում է, հիմա պատկերազարդումը դա է սուրբ գրքից, ողորմելու եմ, ում որ ողորմելու եմ, եւ գտալու եմ, ում որ գտալու եմ։ Բաճարաբանջուն չի տալի։ Բոսարակյալ չի ասում, կներեք մի րոպե, ցեզ Աստուծո բաճարները դամ արդարացնեմ Աստուծո, թե ինչու Աստված այսպես անում է։ Չէ, ասում է, ուրեմն ողորմությունը գախված չէ գամեցողից, ոչ էլ ջան գործատրողից, այլ Աստծուց, որ ողորմում է։ Այսինքն, եթե Աստված չի ողորմի, ամեն մարդ դժոխք գնալու է։ Անխդրապար։ Հետո ասում է 17 համար, որովհետև գիրքն Պարավոնին ասում է, քեզ հենց նրա համար բարձրացրի, որ քեզանով իմ զորությունը ցույց տամ, եւ ամբողջ երկրում իմ անունը հռչակվի։ Մինչև այսօր Աստված հռչակում է իր փառքը այս պատմության միջոցով։ Արդ Աստված ինչ անում է, ում գամենում է, ողորմում է եւ ում գամենում է, խստացում է։ Մենք խոսեցանք սրա վրա, որ Փարավոն իր սիրտը խստացրեց եւ Աստված ավելի բադիժներ ուղարկելով ավելի խստացեց նրա արդեն իսկ խստացած սիրտը։ Հիմա պիտի ասես, ո՞ս առաքյալ արդեն գիտի, որ հակարակողներ կլինեն այսպիսի վարտաբերության առնչությամբ։ Հիմա պիտի ասես,
Էլ ինչու է մեղադրում, Աստված ինչու է մեղադրում, նրա կամքին ով հագարակ կգանգնի, այսինքն եթե Աստված ինք խստացնում է, դադում է, փարավոնի պես մարդիկը եւ բոլոր նրանք, որ չեն հավատում նրան, հանցավորը ով է։ Ուրեմն այստեղ Աստծո խոսքը ասում է, հիմա պիտի ասես ինչու է մեղադրում, նրա կամքին ով հագարակ կգանգնի, ոչ մեկը, բայց դու ով ես, մարդ, որ Աստծո դեմ ես խոսում։ Ամեն մեկ հավատացյալի համար այս համարը վերակրվում է։ Եթե դու այսօր այստեղ ես, որ դու հագարակ ես տագավին Պողոս Արաքյալի ասածին, այս համարը քեզ համար է։ Եվ ինձ համար է, բոլորի համար է, որոնք ասում են, չէ, այս վարտաբերությունը մարդու ազատ կամքի համաձայն չէ։ Այո, մարդու ազատ կամքի համաձայն չէ, որովհետև մարդու ազատ կամքը մեղավոր իրավիճակում գորած է։ Մեղքի մեջ մեռած է, մեռած նշանակում որ ինք ազատ կամք չունի, մեռած անձը կամք չունի։ Հոգևորապես։ Բայց մենք խոսում ենք Աստծո ազատ կամքի մասին։ Ով հագարակ կարող է գնալ Աստծո ազատ կամքին։ Եվ ելի ասենք, Աստծո ազատ կամքը միթե նրա մեջ անարդարություն կա, անհավատարմություն կա, սխալ մի բան կա, Արաքյալը ասում է ոչ։ Ոչ։ Բայց դու ով մարդ, որ Աստծո դեմ ես խոսում, միթե ստեղծվածն իրեն ստեղծողին կարող է ասել, ինձ ինչու այդպես ստեղծեցիր։ Միթե բրուդը գավի վրա իշխանություն չունի, որ նույն շաղախից անոց շինի, մեկը պատվական, մյուսը անդաշ։ Ուրեմն տեսում եք, ընտրությունը Աստծո կամքի համաձայն է։ Եվ որովհետև Աստված ինքը սուրբ է, արդար է, հավատարիմ է, իր ազատ կամքը զերծ է որևէ անարդարությունից, երբ որ ինք ընտրում է մարդկային զանգվածից որոշ անձիկ, որ հավիտենապես նրա համար պիտի, ինչպես երկեցինք այսօր, վերջին երկով, նրան պիտի փառավորեն, նրա համար պիտի ապրեն, պիտի ծառայեն, պիտի պարապանեն, սուրբ ես, հավիտյանս ամեն օր, պատկերացրեք, մեկը կարող է չցանցրանալ, ասել զորօրինակ մեկումը, որ ես սիրում եմ քեզ, օրինակ մարդը իր գնոջը ասե, ես սիրում եմ քեզ, դու ցանցրանում ես քո գնոջդ ասել ամեն օր, որ դու սիրում ես նրան, ես չեմ ցանցրանում, գնոջս ասեմ ամեն օր սիրում եմ նրան, ուր մնաց մեր Աստծուն, որ սիրում ենք նրան, որ դու սուրբ ես, սա մեր սրտահոժար պարապանությունն է։ Եվ Արաքյալը ինքը ասում է, մենք չենք կարող հակառակել Աստծո ազատ կամքին, որով նրա ազատ կամքը ինք արդար է, հավատարիմ է, սուրբ է։ Լոնդոնի Metropolitan Tabernacle-ի մկրտական հովիվ, սա իհարկե 19-րդ դարում է, Charles Haddon Spurgeon, ինք բացատրեց այս ուսմունքը, անվերաբար ընտրության ուսմունքը հետևյալ կերպով, հետևյալը ասեց. Ընտրությունը փխում է Աստծո գերիշխան նպատակից, այսինքն նրա ազատ կամքից, որ լրիվ, աբսոլյուտ կերպով, բացարձակ կերպով սուրբ է, արդար է։ Եվ հետո ասեց, փրկությունը դեղի է ունենում ոչ թե այն պատճառով, որ մարդիկ ժամանակի ընթացքում գամենում են այն, այլ որովհետև Աստված է այն հավիտյան կամեցել։ Փրկության ամբողջ ծրագիրը սկզբից մինչև վերջինը ինք ասում է գախված է Աստծո բացարձակ կամքից։ Ավելին Spurgeon շարունակում է ասելով մեր ստացած յուրաքանչյուր օրհնություն գախված է, այդ գախված բառը քանի անգամ ինք շեշտում է։ Մեր ստացած յուրաքանչյուր օրհնություն գախված է Աստծո բացարձակ կամքից եւ խորհրդից, որ դալիս է այս օրհնությունները, ինչպես որ դալիս է հոգու բարգևները ըստ իր կամքի։ Ինչ որ 1 Կորինթացիների 12-11 ասում է, Սուրբ Հոգու բարգևները ամեն մեկ բարգև Աստված տալիս է ըստ իր կամքի համաձայն։ Ոչ մի բարգև դու չես կարող աղոթել Աստծո ասելով, որ ով Տեր, ես ուզում եմ, որ աղոթքի, լեզվի, չգիտեմ ինչի բարգև ունենամ։ Այդպես բան չկա Սուրբ գրքում։ Դրված է եկեղեցու շինության համար։ Ինչպես որ Սուրբ Օքին ինք ուզում է, 1 Կորինթացիների 12-11։ Ուրիշ պատկերազարդումը, նայեցեք Հռոմայացիների 11 առաջին համարից։
Արդ հարցնում եմ, իմ համատեքստը ինչ է։ Համատեքստը նա է, որ հիմա կենտրոնացումը Աստծո փրկության ծրագրի ամենաշատ կենտրոնացված է հեթանոսների վրա, ոչ հրեաների վրա, ինչպես հին ուխտում։ Ավելի հեթանոսների վրա է, քան թե հրեաների վրա։ Եվ արդ հարցնում եմ, առաքյալ ասում է, միթե Աստված իր ժողովրդի մերժեց, կավլիցի, հրյա ազգի մասին խոսում է, Իսրայելի մասին, որով ես էլ իսրայելացի եմ, Աբրահամի սերնդից, Բենյամինի ցեղից, ես էլ փրկված եմ։ Այսինքն Աստված տակավին հրյաների համար փրկություն ունի այսօր։ Աստված չմերժեց իր ժողովրդին, որին գանխավ ճանաչեց, այս արդարության վրա սա էլ վարտաբեդական առնչություն է անվերաբար ընդրության առումով եւ Տերը գամի աբակային կխոսենք սրա վրայով էլ։ Գամ չգիտեք, թե գիրքը Եղիայի մասին ինչ է ասում, ինչպես է նա ազուն Իսրայելի թեմ քանքատվում։ Դեր քո մարգարեներին գոդորեցին եւ քո զոհասեղանները գործանեցին, միայն ես մնացի եւ իմ կյանքն են ուզում։ Սրա մասին կարդում ենք 3 Թագավորների 19-ում։ Իսկ Աստծո պատասխանը նրան ինչ է ասում։ Ինչ է Աստծո պատասխանը։ Ինձ համար 7000 այր թողեցի, այսինքն ես նրանց ընտրեցի։ Եվ նրանք ինչ արեցին, որոնք փաղին չձնրատրեցին։ Հիմա եթե կարդանք տեքստը 3 Թագավորացի մեջ, մենք կարող է այդ հասկացողության հասնենք, որ քանի որ նրանք չձնրատրեցին, նրա համար Աստված այդ 7000-ը ընտրեց։ Ոչ։ Առաքյալը նրա համար է, որ այստեղ ինք բացադրում է։ Նրա համար է այստեղ ինք խոսում է, որ նրանց ընտրությունը, այդ անվերաբար ընտրությունը շնորհքի միջոցով է։ Շնորհած անվերաբար ընտրության մասին խոսում ենք։ Եվ ասում է հետո նույն գերբել 5-րդ համար ներկայումս մարդկանց մի մնացորդ գա, այսին Իսրայելի ազգից շնորհի ընտրության համաձայն։ Այս հասկացու, այս արդարությունը շատ կարևոր է նկատի ունենալ։ Ինչ էսել է շնորհի ընտրություն։ Եվ որ ընտրության մասին խոսում ենք, եւ որ անվերաբար անպայմանական ընտրության մասին խոսում ենք, այդ ընտրությունը շնորհի ընտրություն է։ Շնորհի։ Մեկը թող չի կա, թող չի ասում, ընտրության թեման սատանայական է, գալվինական է, այս է, այն է։ Սուս շնորհի ընտրության մասին խոսում ենք։ Աստծո խոսքի բարերը չխափանենք։ Եվ որ Աստված ասում է այդ ընտրությունը շնորհի ընտրություն է, ես ինչպես կարող եմ ասել, որ սա մարդկային գաղափար է։ Մինչև այն ադեն չկարողանաս մեկնաբանել, բացատրել առաքյալի ասած ինչս է շնորհի ընտրություն։ Ինչս է սա։ Շնորհի հարց է։ Ես ու դու չենք արժեր սա։ Իսկ եթե 6-րդ առաքյալը ասում է շնորհով է, ուրեմն այլևս գործերից չէ, այլևս շնորհ չի լինի։ Ուրեմն ինչ, այն ինչ Իսրայելը բնդրում էր չհասավ դրան, սակայն ընտրյալները հասան, իսկ մյուսները կուրացան։ Եփեսացիների 1-ի մեջ կարդում ենք, եւ այս հատվածը կանդրադառնանք մի քանի անգամ, թե այսօր, թե ուրիշ ատեն 3 համարից մինչև 9 կարդանք, օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզ Քրիստոսով օրհնեց երկնքում ամեն հոգևոր օրհնությամբ, ինչպես որ մեզ նրա միջոցով, Հիսուսի միջոցով ընտրեց աշխարհի ստեղծումից առաջ։ Միտը մենք այնտեղ էինք աշխարհի ստեղծումից առաջ, որ մեր ոնց որ քվեն, մեր վիճակը գծեցինք, ասեցինք, ով դեր դու մեզ ընտրիր։ Աշխարհի ստեղծումից առաջ մենք տակավին չկայինք։ Եվ ելի շնորհի հարց է, ազատ կամքի հարց է, ինչպես Իսրայելի բարակային Տերը ինք ասեց, իմ ազատ կամքի համաձայն 7000 ընտրած եմ, եւ նրանց պես մարդիկ տակավին կան, շնորհի մնացորդ կա։ Իսրայելից էլ։ Ես ալ նրանցից եմ ասեց, ես ալ նրանցից եմ։ Ես ալ իսրայելացի եմ, Բենյամինից եմ։ Եվ Աստված ընտրեց մեզ, որովհետեւ մենք սուրբ եւ անարատ լինենք նրա արած սիրո մեջ։ Մեզ նախասահմանեց, որ Հիսուս Քրիստոսի միջոցով իրեն որտեղիր լինենք ըստ իր կամքի աջության։ Ազատ կամք Աստծո։ Ազատ կամք Աստծո։ Մինչև ոչ մի բան չի կա մեր վրա, որ գխոսե ասելով, որը մենք այսպես արեցինք կամ չարեցինք, Աստված ինք ուզեց մեզ շնորհի միջոցով ընտրել փրկության համար։ Փրկության համար, որբեսի ինչու իր կամքի, իր ազատ կամքի հաջության համաձայն ինք մեզ ընտրեց Քրիստոսով, որբեսի գովերկվի նրա շնորհի փառքը, որ մեզ շնորհվեց իր սիրելի միջոցով, նրանով փրկություն ունենք իր արյան միջոցով, մեղքերի թողություն
էլի նորից ասում է, համացան իր շնորհի արադության։ Շնորհած ընտրությունը։ Եվ ոնց եղավ, որ ավելացավ մեր մեջ, նայեցեք, ամեն իմաստությամբ ու գիտությամբ։ Աստծո շնորհի ընտրությունը ամեն իմաստությամբ Տերը արեց եւ գիտությամբ արեց։ Չի ասում Աստծո խոսքը, որ Աստված ոնց որ լոթերիի նման ես իմ անձիս հետ ոնց որ խաղը խաղամ, մի քանի անուններ գրեմ, այսպես բոլոր մարդկանց անունները գրեմ, այսպես մեջը դեղատրեմ եւ հետո մեկ-մեկ քաշեմ ումի պիտի ընտրեմ։ Այդպես բան չկա։ Այո, ես չգիտեմ, այո դու չգիտես ինչու Աստված մեզ ընտրել է, որ նրա ծառայենք, ոնց 4-րդ համարը ասեց չէ, որովհետեւ մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առաջ սիրո մեջ։ Սա ինձ եւ քեզ պետք է խոնարհեցնի եղբայրս քույրս։ Ինձ պետք է հիշեցնի, որ ես ոչինչ եմ, Աստված ինձ պետք չունի, եւ որով ինձ ընտրած է, որ նրանը լինեմ, ոնց ես կարող եմ նրա համար ապրել։ Իմ բոլոր մեղքերովս, իմ բոլոր դժգարություններովս, այդ բոլորը մեզ խոնարհեցնում են Աստծո առաջ։ Երկրպագության հոգին մեր մեջ ավելի ստեղծում է, որովհետեւ մենք կարողանանք Աստծո ասել, եթե դու չլինեիր, իմ հոգիս կորած կներ, եթե Տերոջը շնորհը չլար։ Հիշում եք այդ երգը։ Կորսված պիտի լինեի, ես եւ դու։ Եվ մեր այս Աստծո բրգարար շնորհը անվերաբար ընդրությամբ ինչով ավելացավ մեր մեջ ամեն իմաստությամբ ու գիտությամբ։ Մեկը թող չի ասել, որ Աստծո ընդրությունը ոնց որ այսպես ինք այդպես ուզեց, ինքը մի հատ այդպես ընտրեց, մի հատին վազ անցավ, չընտրեց, մեղքի մեջ թողեց, չէ, ինչ որ Աստված արեց, ասում է, իմաստությամբ եւ գիտությամբ եղավ իր բարեհաճության համաձայն մեզ ճանաչեցրեց իր կամքի խորհուրդը։ Էլի իր կամքի մասին խոսում է։ Քանի անգամ իր կամքի մասին նշեց, որովհետև ազատ կամքի մասին խոսում ենք անվերաբար ընդրության նկատմամբ։ Շնոր չի կարող շնոր լինել առանց անվերաբար ընդրության։ Ոչ մեկը Աստծո բրգարար շնորհի մասին թող չի խոսի, եթե դակավին հասկացած չէ, ինչ ասել է Աստծո բրգարար շնորհը եւ այդ կապակցությունը, որ դեսնում ենք Աստծո խոսքից անվերաբար ընդրության հետ։ Նրա համար է, որ այս վարդապետության վրա շատ խոսում ենք։ Ավետարանի հիմքն է սա։ Հիմքը մեկը, որ եւ որ հասկանա, որ Աստված ինձ եւ քեզ պետք չունի։ Եթե ինձ եւ քեզ փրկության համար ընդրած չլիներ, դու կարողանայիր բարդանալ Արմեն եղբորը խոսածի համացան։ Կարողանայիր բարդանալ, ասել, որ ես կարևոր անձ եմ, Աստված ինձ պետք ունի, ես իմաստուն եմ, ուսանած եմ, չգիտեմ ինչ եմ, ձո մորցիր այդ բոլորը։ Կենտրոնացումը, ֆոկուսը Աստծո շնորհի, փրկարար շնորհի վրա լինի, իր բարեհաճության համաձայն մեզ ճանաչեցրեց իր կամքի խորհուրդը, որ դա էլ նախաբես նրանով, Հիսուսով սահմանել էր, դեռ ես ու դու չգայինք։ Հովհաննես 15:16-ում ասում է, դուք չէ որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, որ մեկը չսխալվի, Աստծո ազատ կամքը մեր փրկության առումով։ Եվ 2 Դիմոթեոս 2:24-25 ասում է, դիրոց զարան չպետք է գրվի։ Հովիվին խոսում է, Դիմոթեոսի խոսում է առաքյալը, այլ պետք է բոլորի նկատմամբ մեղմ լինի, ուսուցանող, անողակալ, հագարակվողներին հեզությամբ խրադի, ինչու։ Թերևս Աստված նրանց ապաշխարություն դա ճշմարտությունը ճանաչելու եւ սատանայի որոկայթից զգուշանալու, որով նրանք բռնվել են ումի կամքը կատարելու համար սատանայի կամքը։ Թերևս Աստված կարող է դա, Աստված կարող է չդա, բայց քո բարդականությունը իբր ավադացյալ նման իբր ովիվ երեց առաջնորդ հոգևոր եղբայր ասենք այս բարակային իարգե քույրերը նույնը ծառայությունի մեջ թող չի լինի որ մեր ապրելակերպը խոչընդոտ դառնա մարդկանց առաջ որ ոյ մեկը թող չասի հետո որ որովհետև դու այսպես վարվեցար իմ առաջ իբր ավադացյալ ես չկարողացա հավատալ Քրիստոսի դերը մեզանից կբանչի սա բայց անշուշտ այդ անձը Դի չկարողանա դիրոջ ասել, որ ես էի անցավորը, կամ ավակ եղբայրներ, կամ սևակ եղբայրներ անցավորը, որ խոչընդոտ դարձան նրանք իմ ավատքի եւ ես չավադացի։ Չէ, դերը պիտի շիտակ պատասխանը
նրա հիշեցնի, նրա խոսքի համաձայն։ Ուրեմն ընտրությունը ազատ կամքի համաձայն է։ Սրա հետ կապված 18-րդ դարու մեջտեղ երկու ավետարանիչներ կային։ Մի հատը Ջորջ Ուիթֆիլդ եւ մի հատն էլ Ջոն Ուեսլի։ Հիմա Ջորջ Ուիթֆիլդը ինք հավատում էր այս վարտաբերության, ինչպես որ մենք այստեղը սովորեցնում ենք, իսկ Ջոն Ուեսլին չէր հավատում։ Երկուքն էլ ավետարանիչներ էին։ Եվ մի անգամ Ջոն Ուեսլին ինք քարոզ մտվեց եւ քարոզի վերնակիրը ծրի շնոր, այդպես էր։ Եվ երբ Ջորջ Ուիթֆիլդ ինք սրա վրայով իմացավ, ուրեմն ինք հրաբարագայնորեն ուզեց հերքել Ջոն Ուեսլիի այս իր հասկացողության համաձայն սխալ գործիքը շնորհի եւ նախասահմանության վերաբերյալ։ Ուիթֆիլդը նրան նամակ գրեց, պաշտպանելու ազգ երիշխան ընտրության սուրբ քրային վարտաբերությունը, որը նրա գործիքով սխալմամբ գնահատվում էր Ուեսլիի այդ ծրի շնոր քարոզով, եւ այս քարոզը անգլերենով կարող եք ինտերնետում գտնել։ Բայց չնայած այս խորը աստվածաբանական դարացայնություններին, թե Ուեսլին եւ թե Ուիթֆիլդը նրանք ամուր սիրալիր բարեկամություն պահպանեցին։ Նամանավանդ ավետարանը նկատի ունենալով, ինչու որտեղ չէին ուզում ոչ մեկ ծևով մարդկանց փրկության համար նրանք ավետարանիչներ լինելով, մարդկանց փրկության համար ոչ մեկ ծևով արգել խոչընդոտ չլինի նրանց այս սենք հասկացողությունը, այս տարբերությունը վարդապետական։ Եվ մի անգամ, երբ Ուիթֆիլդի հարց տրվեց, որ երբ դուք երկինքը էլի այսինքն պիտի միանաք Աստծո արքայության մեջ, ինչ կա, որ կարող ես ասել այս հարցի վերաբերյալ։ Եվ Ուիթֆիլդի պատասխանը հետևյալն էր, ասեց, երկնքում ասեց, ես վախենում եմ, ոչ ասեց, որ այսինքն նրա պիտի չկարողանամ մոտիկանալ, քանի որ նա այնքան մոտ կլինի հավերժական գահին, իսկ մենք այնքան հեռավորության վրա, որ մենք հազիվ թե տեսնենք նրան։ Այդ խոնարհությունը կարևոր է։ Նույնիսկ եթե վարդապետական առումով դարբեր ինք հասկացողություն ուներ այս թեմայի եւ այսպիսի թեմաների առնչությամբ։ Երկու բարձ սկզբունքներ կարող ենք սովորել այս ասենք հարաբերությունից, այս երկու մարդկանց հարաբերությունից։ Նախ եւ առաջ արժե պայքարել առողջ վարդապետության համար։ Արժե պայքարել առողջ վարդապետության համար։ Ինչու, որովհետեւ սուտ վարդապետությունը անդեսանելի թույնի նման է, որ բաժակը ջուրի մեջ է։ Որքան որ այդ ջրից խմես, այդ թույնով, քեզ կվնասի։ Եվ երկրորդ, եւ գիտեմ, որ ոմանք կարող է ասեն, ոչ, մենք համաձայն չենք։ Երկրորդ սկզբունք արժե բահել որոշ հավատարիմ ընկերներ։ Նույնիսկ եթե նրանք կարող են դարբեր դավանաբանական համոզմունքներ ունենալ Աստվածաշունչի որոշ տեսակետների վերաբերյալ։ Ես չեմ ասում, որ միասին պիտի խոսենք։ Ուիթֆիլդ անում էր դա։ Սա չի նշանակում, որ եթե մեկը Քրիստոսով է, բարձրապես վրան X պիտի քաշես եւ ասես, որովհետեւ նա մերեգեցին չի գալի, որովհետեւ նա ինք չի ընդունում այս վարդապետությունը, ինչ որ բանի վրա մենք խոսում ենք, ինք հավատացյալ չէ։ Մի անեք այդպես, եղբայրներ ջան, դուք ել նրանք ել Աստծո անվերաբար շնորհով, ընտրության միջոցով բրգված են։ Եվ ավիտենականության մեջ իրարու հետ այդ հասկացողության կհասնենք։ Ինչու, որ մեզ շատերը, եթե ոչ բոլորը, սկիզբը այդպես հավատում ենք։ Արմեն եղբայր, դու հավատում ես սկիզբը այդ վարդապետության ինչ որ հիմա հավատում ենք։ Ոչ, ես էլ չէի հավատում, բայց Աստծո խոսքից կամաց սովորեցինք, հասկացանք, խոնարհվեցինք Տիրոջ խոսքի առաջ, որ Աստծո ազատ կամքը պատճառն է իմ փրկության եւ քո փրկության։ Թիվ 5. Ընտրությունը երաշխավորում է բդղապերություն։ Ընտրությունը երաշխավորում է բդղապերություն։ Հովհաննես 15:16 մի քիչ առաջ գարտացինք, դուք չէ որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի եւ ձեզ գարկեցի ինչու։ Որպեսզի դուք գնաք եւ բդղապերեք եւ ձեր բդուղը մնա։ Տեսնում եք ինչ ուզում եմ ասել այստեղ, այսինքն մի բաց թողնեք առնչությունը Տիրոջ ասածին։ Իմ ու քու բոլոր ծառայությունը
Եվ աղոթներն էլ, ինչու որ ասում է, որպես ինչ որ իմանով խնդրեք հորից դացես, եթե Աստծո անվերապահ ընտրությունը չլինի, այդ գաբը դերը հաստատումը, ասում է նայեցեք, եթե դուք ընտրված չլինեիք ինձանից, բդղապեր չէիք կարող լինել ձեր ծառայության նկատմամբ եւ ձեր աղոթներն էլ չէին կարող պատասխանվել։ Ուրեմն, բաժարը, որ մենք կարող ենք Տիրոջ ծառայել եւ իր շնորհով բդղապեր լինել եւ մեր աղոթները պատասխանվեն, գաբը ինչի հետ է։ Տերը հաստատում է գաբը, որ կարևոր գապ կա այստեղը նրանց եւ անվերաբար ընտրության միջեւ։ Ուրեմն, սա շատ կարևոր գործնական առնչություն է։ Մեր հավատքի համար, մեր ծառայության համար, մեր աղոթների նկատմամբ։ Շատ կարևոր է սա։ Ուրիշ օրինակը Հովհաննես 13:15-ից կարդանք։ Քանի որ ես ձեզ օրինակ ծառայեցի, որպես ինչպես ես ձեզ արեցի, դուք ալ նույն կերպ անեք։ Եվ ինչի մասին խոսում է այստեղ։ Իրար ծառայելու մասին։ Իհարկե, ոնը լվայի մասին խոսում է համատեքստում, որ սովորեցնում է Տերը, որ իրար պետք է ծառայեք այդ ցևով։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ծառան ավելի մեծ չէ, քան իր Տերը, ոչ էլ ուղարկվածն է ավելի մեծ, քան իրեն ուղարկողը։ Եթե այս բաները իմացաք, երանելի գննեք, թե որ դրանք կատարեք։ Եվ հետո ասում է, ձեր բոլորի համար չեմ ասում այդ։ Ես գիտեմ նրանց, որոնց ընտրել եմ։ Ինչու համարի վերջում ասում է, Հուդան մեջ չկար, ինք հավատացյալ չէր։ Ես գիտեմ, որոնց ես ընտրել եմ։ Եվ մեր բդղապերության, մեր ծառայության արդյունավետության մի մաս հետևյալն է, որ մենք իրար ծառայենք։ Հիսուսի օրինակից։ Եվ Հիսուս իջեցնում է, բաժարը, որ ես ու դու կարող ենք իրար ծառայել, որովհետև Տերը մեզ ընտրած է։ Եվ որովհետև Տերը մեզ ընտրած է, մենք այդ կարողությունը ունենք այսօր իրար ծառայելու։ Կարող ենք չծառայել իրար, անազատ կարող ենք լինել։ Բայց վերջը, եթե ճշմարիտ Տիրոջ ծառաներն ենք, 11 առաքյալների նման պիտի ծառայենք իրար։ Նույնիսկ երբ անհասկացողություններ կան, մենք գիտենք առաքյալների մեջ անհասկացողություններ կային, ով է մեծ, մեկ ուզում էր մեծ լինել, մույսը չէ։ Հովհաննեսը եւ Հակոբոսը գնացին Տիրոջ, ասեցին, որ ով Տեր իրենց մորը միջոցով այնպես արա, որ ես եւ իմ եղբայրս, այսինքն իմ երկու որդիները, մեկը աջ կողմը, մեկը ցախ կողմը նստեն։ Վայ, մույս առաքյալները եթե լսեցին, ինչ եղան նրանց, մենք առաջ չմտածեցինք։ Մենք իմաստուն չէինք։ Նրանք արդեն աթոռները վերցրեցին մեր արջևից։ Չէ, իրար ծառայենք։ Եվ իրար ծառայելու հիմքը Աստծո անվերապահ ընտրությունն է, որև ընտրությունը երաշխավորում է բդղապերություն, արդյունավետություն։ Եփեսացիների 2:8-10 ասում է շնորհքով եք փրկվել ավադի միջոցով։ Խնդրում եմ հիշենք, որ առաջին գլխի մեջ այդ շնորհը անվերապահ ընտրության հետ կապ ունի։ Եվ այդ շնորհը նրա վրայով խոսում է։ Շնորհով եք փրկվել հավատի միջոցով եւ սա ցեզանից չէ, այլ Աստծո բարգևն է, ոչ էլ գործերից է, որբեսի ոչ ոք չբարձենա։ Քանզի նրա ստեղծագործությունն են Քրիստոս Հիսուսով հաստատված ինչու համար։ Բարի գործերի համար, որոնք Աստված նախաբես հավիտենականության մեջ պատրաստեց մեզ համար, որբեսի դրանցով ընթանանք։ Նրա համար է, որ մենք խոսում ենք այստեղ ընտրությունը բդղապերության համար է։ Անվերապահ ընտրությունը երաշխավորում է բդղապերություն, արդյունավետություն։ Եվ Գողոսացիների 3-ում մենք կարդում ենք 12 համարից ինչպես Աստծո ընտրյալներ, որով ընտրյալներ եք, հետևյալ որակները պետք է որ ծեր կյանքերում ներկա լինեն, արգա լինեն, օրինակ սրբեր, սիրեներ, ինչ պետք է անեք, հակեք գուտ, ողորմություն, քաղցրություն, խոնարհություն, եզություն, համբերատարություն, միմյանց հանդուրժելով եւ ներելով, եթե մեկը մյուսի դեմ դրդունչ ունենա, ինչպես դերը ցեզ ներեց, այնպես էլ դուք, եթե դու չներես, եթե ես չներեմ մյուս եղբոր մյուս քրոջ, շատ ավանական է, որ ես ցուցաբերում եմ, որ ես ընտրյալներից տակավին չեմ։ Երբեք մի ասեր, որ ես իմ ազատ կամքով կարող եմ չներել, որը նրա մեղքը մեծ էր։ Եթե այդպես ասեմ, պատկերացրեք ինչ ուզում եմ ասել Տիրոջ խոսքի հակառակ, որ դու չգիտես ով դեր, ոնց որ ես գիտեմ, ես որոշած եմ չներել իմ ազատ կամքի համացան, ինչ որ է ազատ կամքը իմաստ չունի, դրա վրայով խոսենք, որովհետև սխալ
ազատ կամք է սխալ ցևով օգտագործվում է, նույնիսկ հավատացյալի կողմից, եթե հավատացյալը ինք ասում է ես չեմ ներել, որը Սուրբիկ ասում է, եթե ազոնյալներն ենք, մենք կանչված ենք այդ քաղցրությունը, ողորմությունը, գութը, իրար հանդուրժելը, իրար ներելը անենք։ Եվ հետո շարունակում է դարբեր բաների մասին խոսում է, հարաբերությունների մասին։ Հայրեր, որդիներ, գիներ, ամուսիններ, ծառաներ, տերեր, այդ բոլոր հարաբերությունները բդղաբերության հետ կապ ունեն։ Մեր ծառայության հետ կապ ունեն, հասկանալով, որ մենք Տիրոջ ընտրյալներն ենք։ Եվ ելի ասենք եղբայրներ, քույրեր ջան, սա չի նշանակում, որ ես կարող եմ այսպես անել, գիտեք, ես կարևոր անձ եմ, որով ընտրյալ եմ։ Ընդհակառակը, ընտրյալ լինելը պետք է քեզ խոնարհեցի անգամ, որ հասկանամ ես ու դու, որ եթե Տիրոջ շնորհը չլիներ, ոգիս կորած կլիներ։ Ուզում ես Տիրոջ ընտրյալներից սեփվել, համարվել, ապաշխարիր, մեղքերդ խոստովանիր, ընդունիր Քրիստոսի։ Շնորհի դուրը դակավին բաց է։ Ոչ մի անձ Դադաստանի օրը չի կարողանա ասել, որ ես որովհետև ընտրյալների չէի, ուրեմն դեր ինչ չփրկեց։ Չկա այդպես բան։ Ոչ մի անձ պիտի չկարողանա այդպես ասել։ Ոչ մի անձի մտքից պիտի այդպիսի բան չանցնի, որով դերը պիտի չթողնի այդպիսի անարքանք նրա հանդեպ լինի Դադաստանի օրը։ Բրսուկրային չէ նրա համար։ Դիդոս 2:14 ասում է, որն իր կյանքը մեզ համար տվեց, որբեսի մեզ ամեն անօրենությունից փրկի ու մաքրի եւ իր սեփական ժողովուրդը դարձնի բարի գործերի նախանցախնդիր։ Եվ ինչու համար այսպեսի բան հնարավոր է, որովհետև Դիդոս առաջին գլուխ առաջին 3 համարներում առաքյալը հաստատում է, որ մենք կարող ենք բարի գործերի նախանցախնդիր լինենք փրկության միջոցով, որովհետև Աստված ինչ ըրած է Դիդոս 1 համարից ասում է ազո ընտրյալներին աստվածաբաշխության բերելու հավատի եւ ճշմարտության գիտությանը։ Այսինքն առաքյալ եղած եմ ասած առաքյալ ողոս առաքյալը, որովհետև իր նպատակը ինչ էր, Աստծուց տրված գոչը ինչ էր, որ ազո ընտրյալներին աստվածաբաշխության բերելու հավատի եւ ճշմարտության գիտությանը բերելու համար է։ Եվ որովհետև այդ գոչը արդյունավետ գոչը եւ սրա վրա բաբակայում կխոսենք ավելի, ունեցած ենք Տիրոջից, նրա համար է մենք կարող ենք մաքրված ազոսեփական ժողովուրդը դարձած բարի գործերի նախանցախնդիր լինենք։ Ընտրությունը ազո անվերաբար ընտրությունը շնորհի մեզ մղում է, խրախուսում է մեր մեջ արդյունավետություն, բդղաբերություն։ Ընտրությունը երաշխավորում է բդղաբերություն, երաշխավորում է, գարանտի անում է։ Ոչ թե մեն հնարավորություն տալիս է, այդ հնարավորությունը գարանտի անում է, երաշխավորում է բդղաբերություն։ Մենք նաև կարդում ենք, հաջորդ սլայդը եթե դարձնենք, 1 Թեսաղոնիկեցիների 5-ում, որ 9-րդ համարում ասում է, իմ համատեքստը 1-11-ն է, եւ խոսում է Տիրոջ գալստյան մասին, արթուն լինելու մասին, իբր հավատացյալներ, որ աշխարհի նման ոնց որ քնած չլինենք։ Տիրոջ բաների հանդեպ արթուն լինենք, արթուն մնանք։ Ինչու՞։ 9-րդ համար ասում է, որովհետև Աստված մեզ բարգության համար չի սահմանել։ Այս համարը սրանից առաջ նկատի առած ենք այսպես։ Աստված մեզ բարգության մեզ գխոսե։ Հավատացյալների, ընտրյալների մասին գխոսի։ Բոլոր աշխարհի անխտրապար ամեն անադի մասին չի խոսիր։ Աստված մեզ բարգության համար չի սահմանել, այլ փրկությունը ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որ մեզ համար մերավ, որովհետեւ արթուն լինենք, թե քնած նրա հետ ապրենք։ Ինչու որ եթե քնած ես Քրիստոսով, ննչած ես Քրիստոսով, Տիրոջի հետ ես, եթե արթուն ես, իրեն հետ պետք է ապրես։ Դրա համար միմյանց կաչալերեք եւ ամրաբնթեք, ինչպես որ արդեն անում եք, ավելի արեք։ Հիմա առաքյալը ինչ ուզում է ասել։ Ինք ասում է, որ այս հասկացողությունը մեր ծառայությունից մի մաս է իրան հանդեպ։ Ինք ասում է, որովհետև քանի որ գիտեք, որ դու բարգության համար Աստված չի սահմանել ցեզ, հապա փրկությունը ստանալու համար սրամացայն իրար կաչալերեցեք, իրար ամրաբնթեք, ինչպես որ արդեն անում եք, ավելիով արեք, ավելիով շարունակեք անել։ Սա է մեր ծառայությունը միմյանց հանդեպ։ Եվ անշուշտ սա մեզ տանում է մեր 6-րդ եւ վերջին առնչության այսօր, որ ազո ընտրությունը
պետք է նրա հանդեպ երախտագիտություն, շնորհակալություն հայտնելու պատճառ լինի։ Ընտրությունը Աստծուն երախտագիտություն հայտնելու պատճառ է։ 2 Թեսաղոնիկեցիների 2:11-ից հետևյալ ասում է, դրա համար էլ, ինչու դրա համար էլ ասում է, որովհետև ները պիտի կա, անտիքրիստոսը պիտի կա, առաջորդ դերը երկրորդ անգամ կա։ Նրա մասին խոսում է։ Դրա համար էլ Աստված մոլորության ներկործություն է ուղարկում նրանց, որ սդին հավատան, աշխարհի մարդկանց, որ չեն հավատացած Քրիստոսի, Աստված մոլորություն ուղարկում է, եւ այդ մոլորության կակատնագետը ով է, ները ինքն է։ Որբեսի դադարեցվեն արդարապար բոլոր նրանք, ովքեր ճշմարտությանը չհավատացին, բայց աներունության մեջ հաճույք ստացան։ Տեսած եք այդպիսի մարդիկ այսօր, որ աներունության մեջ հաճույք ստանում են, ցուցաբերում են հաճույք, վատ բաների մեջ քեֆ առնում են, որով աշխարհային մարդը, որ չի հավատում ճշմարտությանը, Քրիստոսի ավետարանին, այդպես անում է։ Բայց 13 համարն այցեք, իսկ մենք, ահա ասիկ, իսկ մենք ամեն ժամ, ամենադեն այսինքն բարդավոր ենք Աստծուն գոհություն այտնել ցեզ համար դիրոջից սիրված եղբայրներ, որովհետև ինչ, լավ եղբայրներ եք, լավ քույրեր եք, եկեղեցի գնացող եք, քարոզող եք, ավետարանող եք, ծառայություն անող եք, ինչ, որովհետև Աստված բրգության համար սկզբից ցեզ ընտրեց հոգու սրբացմամբ ու ճշմարտության հավատալով։ Հետ եղած է, որ Աստծո շնորհակալություն տված ես, որովհետև իմ երեխաներս լավ, այսինքն կարգավիճակի մեջ են, ապահով են, հացը ստանում ենք, աշխատանք կա, այո, փառք Աստծո։ Շնորհակալություն տալիս ենք Տիրոջ այս բոլոր բաների համար։ Մեր եկեղեցու համար, մեր եղբայր քույրերի համար, այն ծառայությունը, որ ունենք, ավետարանչության համար, հոգիների փրկության համար, այո, սրանց բոլորի համար պետք է Աստծո շնորհակալություն հայտնենք։ Բայց այստեղ առաքյալը խոսում է չհավատացողների գորստյան մասին եւ հագատրություն անում է մեր վրայով։ Հապա մենք ինչպեսի պետք է արձագանքենք մեր սրտերից Տիրոջ հանդեպ, ասում է դուք այսպես պետք է անեք, որովհետև Աստված փրկության համար սկզբից ցեզ ընտրեց հոգու սրբացմամբ ու ճշմարտության հավատալով։ Նրա համար է, որ Աստծո հանդեպ պետք է այդ երախտագիտությունը ցուցաբերենք։ Երբեք աղոթած ես Աստծո, որ ով Տեր, անգեզապար, խոնարհապար ասում եմ քեզ, ով Տեր, շնորհակալ եմ, որ ես ընտրյալներից եմ։ Հավատում եմ Աստծո խոսքի համաձայն։ Սա հբարդության աղոթ չէ, սա Աստծո խոսքի համաձայն աղոթք է։ Պողոս առաքյալը ասում է, մենք միշտ անում ենք այսպես, ամեն ժամ ոչ թե անում ենք, բարդավոր ենք։ Դու ասում ես, որ ով Տեր, Արազ եղբոր համար շնորհակալ եմ, Ավակ եղբոր համար շնորհակալ եմ, Արմեն եղբոր եւ այլն։ Բարդավոր ենք։ Եվ այդ բարդավորությունը ուրախություն պատճառում է առաքյալին։ Ով Տեր, շնորհակալ եմ, ասում է, որ ունեմ այդ հնարավորությունը իմ աղոթներում, որ իմ երախտագիտությունը հայտնեմ քեզ հանդեպ, որ դու նրանց ընտրել ես փրկության համար։ Եվ ոչ թե միայն բարձրապես փրկության համար, Սուրբ Օգու սրբացմամբ եւ ճշմարտության հավատալով։ Եվ իհարկե, որի համար գանչեց ցեզ մեր ավետարանով, հավատալը ուրկից է, ավետարանից է։ Եվ ուրիշ միտեղ, ուրիշ օրինակը Մատթեոս 11-ի մեջ, նայեցեք 20 համարից։ Ավելի չեմ ուզում խորանալ սրա մեջ, բարձրապես մի քանի ակնարկներ անեմ մեր այս 6-րդ առնչության համաձայն։ Այդ ժամանակ Հիսուսը սկսեց նախադել այն քաղաքներին, որոնցում նրա առաջներից շատերը կատարվեցին, սակայն նրանք չաշխարեցին։ Անցավորը նրանք են։ Վայ քեզ Կորազին, վայ քեզ Բեթսայդա, որովհետև եթե Դյուրոսում եւ Սիդոնում կատարվեին այն առաջները, որ ծեր մեջ կատարվեցին, վաղուց արդեն քրծով ու մոխրով ապաշխարած կլինեին։ Լավ նկատի արեք, ինչ ուզում է ասել այստեղ։ Բայց ես ձեզ ասում եմ, Դյուրոսի Սիդոնի համար դադաստանի օր ավելի հեշտ կլինի, քան ձեզ համար։ Հիմա երկրորդ օրինակը տալիս է։ Եվ դու Կապառնահում, որ մինչև երկինք ես բարձրացել, մինչև դու ժող պիտի իջնես, որ եթե այն նշանները, այն ռաշները, որ քո մեջ են կատարվել, Սոդոմում կատարված լինեին, մինչև այսօր բաբանված կլիներ։ Հարց հետևյալն է, դեր ինչու համար չարեցիր։ Այդ նույն ռաշները, թե
Սիդոնում, Տիրոսում եւ թե Սոդոմում։ Պատասխանը պետք չունենք մենք բարձրացնելու, որ պատասխանը գիտենք, Աստված իր ազատ կամքի համաձայն արեց ինչ որ արեց։ Եվ ինձ չի նար որ ասեմ, բայց դեռ ինչու։ Որ դերը իր պատասխանը տալիս է հետո։ Հիսուս իր կոմենտարիան տալիս է, իր մեկնաբանություն տալիս է այս հարցին, որ կարող է մենք մտորել նրա վրա այդպես, բայց ես ասում եմ, որ Սոդոմացիների երկրի համար Դադաստանյոր ավելի հեշտ կլինի, քան քեզ համար այդ ժամանակ, նայեցեք, այդ ժամանակ, այդ րոպեում Հիսուս ասաց, գոհություն եմ հայտնում քեզ այր։ Չասեց, բայց Հայր Աստված, միթե արդար է քո օրացիվը, որ եթե դու Սիդոնի եւ Տիրոսի մեջ ինձ թողնեիր, որ այդ հրաշները անեի, կամ ժամանակին, եթե Սոդոմի մեջ այդ հրաշները լինեին, կարող է որ հարցը դարբեր ստացվեր նրանց հետ։ Ապաշխարեն, այդ բառը օգտագործել, չէ՞։ Ապաշխարեն Սիդոնի եւ Տիրոսի առնչությամբ։ Հիսուս ասեց այդ ժամանակ գոհություն եմ հայտնում քեզ։ Չասեց ով դեր ինչու։ Գոհություն եմ հայտնում քեզ երկինքի եւ երկրի դեր, որ իմաստուններից ու գիտուններից այս բաները ծածկեցիր եւ մանուկներին։ Մանուկ ասելով, այսինքն նրանք, որ հավատում են մանուկների նման, նրանց հայտնեցիր։ Այո, Հայր, որովհետև այսպես հաճելի եղավ քեզ։ Նայեցեք Տիրոջ ուրախությունը, գոհունակությունը։ Երբ ինք աղոթումը չի ասում այն ժամանակ օրինակ Հայր, գոհություն եմ հայտնում քեզ։ Չէ, Հիսուս երբ գոհություն հայտնում է հորը, ոնց կարծում եք կլինի։ Ցնծումը, ուրախանումը, ասումը, Հայր ասումը, դու այսպես արեցիր, որովհետև այսպես հաճելի եղավ քեզ, ամեն բան ինձ իմ հորից դրվեց, ոչ ոք որդուն չի ճանաչում բացի հորից, եւ ոչ ոք հորը չի ճանաչում բացի որդուց եւ նրանից, լավ դիգարենք, ում որդին կուզենա հայտնել։ Եթե որդին չուզենա հայտնել, մեղքի մեջ մնում է, ինչպես Տիրոսը, Սիդոնը եւ Սոդոմը։ Որդին ինքսին քեզ հայտնած է, ուրախ եղիր։ Երախտաբար եղիր։ Այդ երախտագիտությունը Աստծո հայտնն է քո եղբայրքույրերի համար էլ։ Եվ միևնույն դեն, նայեցեք մյուս կողմը այդ նույն կոպեկին։ Ինձ մոտ եկեք բոլոր օգնած ու բեռնավորվածներ Հիսուս ասեց։ Ինք Աստծո անվերաբար ընդրության Աստծո գերիշխան փրկության մասին խոսում է, եւ հիմա ասում է ինձ մոտ եկեք օգնածներ եւ բեռնավորվածներ։ Սա հավատացյալի օգնած վիճակի մասին չի խոսում։ Սա ապաշխարության վրայով խոսում է։ Այս հատվածը, եթե մինչև այսօր մենք հասկանում ենք այդպես, ադի շիդակ չէ։ Համատեքստը հետևյալ ասում է. ինձ մոտ եկեք բոլոր օգնած ու բեռնավորվածներ եւ ես հանգիստ կդամ ձեզ։ Այսինքն, եթե դու եւ ես հասկանում ենք, որ մենք մեղավորներ ենք, օգնած եւ բեռնավորվածներ ենք մեր մեղքերով, եւ պետք ունենք Հիսուսի, արի ասում է, եկեք ասում է։ Դու եկած ես Քրիստոսի։ Մեղքերդ խոստովանած ես, հասկանում ես, որ հոգնած, բեռնավորված ես, Հիսուսի պետք ունես։ Եթե այդ բոլորը արել ես, անգյացապար, դու Տիրոջ զավակ ես, նրա ընտրյալներից ես եւ կարող ես Աստծո քո երախտագիտությունը հայտնել ասելով շնորհակալ եմ ով դեր այդ շնորհած անվերապահ ընտրության համար։ Եվ դու ասում ես իմ լուծը ցեզ վրա վերցրեք ու ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնար եւ ցեր օկիներին հանգստություն կգտնեք։ Փրկությամբ մեղքերից, որով իմ լուծը քաղցր է եւ իմ փերը թեթև։ Եվ երկու հատվածներ այսօրվա համար 1 Թեսաղոնիկեցիների 1:2-5 ասում է ամեն ժամ ցեզ բոլորիդ համար գոհություն ենք հայտնում Աստծուն։ Ինչու։ Ցեզ իշելով մեր աղոթներում անդադար հիշում ենք ցեր կորզնական հավատը, վաստակաշատ սերը եւ մեր Տեր Քրիստոսի անտեպ ունեցած ցեր աստատուն հույսը Աստծո եւ մեր հոր առաջ իմանալով Աստծուց սիրված եղբայրներ ցեր ընդրված լինելու մասին։ Դու գիտես, որ դու ընդրված ես կամ ոչ։ Եվ առաքյալը ասում է մենք գիտենք, որ դուք Աստծո ընդրված եք, նրա համար մենք ցեզ բոլորիդ համար ամեն ժամ, ամենատեն գոհություն հայտնում ենք Աստծո, իհարկե, երբ գիտենք, որ ընդրված եք, ցեր ծառայությունն արդյունավետ է, հիշելով ցեր կորզնական հավատքը, ցեր վաստակաշատ սերը եւ Քրիստոսի անտեպ ունեցած ցեր հավատքուն, ցեր աստատուն հույսը։
Այս բոլորը բայց արդյունքն են Աստծո անվերաբար շնորհած ընդրության, այդ փրկության։ Եվ իհարկե, որովհետև մեր ավետարանը 5-րդ համար ծեր մեջ միայն խոսքով չդարածվեց, այլև զորությամբ, Սուրբ Հոգով ու գադարյալ վստահությամբ, ինչպես նաև գիտեք, թե ծեր մեջ ինչպես եղանք ցեզ համար։ Այսինքն մենք տեսանք ավետարանը ընդունեցիք, եւ սա փաստ է, որ դուք ճշմարտաբես Տիրոջը ընտրյալներն եք։ Եվ քանի որ Տիրոջը ընտրյալներն եք եւ ծեր արդյունավետ աշխատանքը տեսանք, հավատքը տեսանք, հույսը տեսանք, սերը տեսանք, այդ երախտագիտությունը ցուցաբերում ենք, հայտնաբերում ենք Աստծո անթեփ։ Եվ ամբողջացնելով Եփեսացիների 1:3-ում, եթե հիշում ենք, Առաքյալը երբ խոսեց 4-րդ համարում, որ մենք Հիսուսով աշխարհի ստեղծումից առաջ, այսինքն հավիտենականությունից Տերը իր շնորհով ընտրած է մեզ, ինք 3-րդ համարում այդ հատվածը ո՞նց սկսեց, ինչ բարերով սկսեց, կանգադով, ասելով Երանի այսպեսի եղբայրներ քույրեր չունենայի, որով նրանք ավելի բեր են իմ վրաս, քան թե օրհնություն, չէ, ասում է օրհնյալ է Աստված, մեր Տեր Քրիստոսի հայրը, որ մեզ Քրիստոսով օրհնեց, ո՞նց օրհնեց, երկնքում ամեն հոգևոր օրհնությամբ, հիմա 4-րդ համարում բացատրում է, ինչպես որ մեզ նրա միջոցով ընտրեց, այդպես օրհնեց, ո՞նց օրհնեց, քեզ փող տալով, հաց տալով, առողջություն տալով, սրանք շիտակ են, օրհնեց մեզ, որով ինք մեզ փրկած է նրա շնորհով, այդ շնորհը, որ գաբ ունի Աստծո անվերաբար փրկարար ընտրության հետ։ Ընտրությունը Աստծուն երախտագիտություն հայտնելու պատճառ է։ Ուրեմն, սա մեկ տեսանք, որ ընտրությունը Աստծո ազատ կամքի համաձայն է եւ տեսանք, որ ընտրությունը երաշխավորում է մտղապերություն։ Այս բոլորը գիտնալով գոնակ սրտով մեր գոչը իբր ավադացյալներ շարունակենք Տերոջը հետևել։ Եվ եթե տակավին այս թեման եւ դերը գամի երկու այսպիսի քարոզներ տակավին ունենք։ Մի քանի շաբաթ ինչպես գիտենք եղբայրներով գնում ենք, կվերաթարնանք եւ անգետ կշարունակենք։ Աղոթող եղեք մեզ համար էլ։ Դի կարոդանանք ցես եւ գաբի մեջ կմնանք իհարկե, բայց դերը օրհնի, ծեր հավատքը զորացնի, Աստծո շնորհի համաձայն մեր սրտերը զորանան, հասկանալով որ ինչ որ ենք եւ ունենք եւ պիտի անենք եւ արած ենք, Տիրոջի շնորհի համաձայն է։ Եվ այդ շնորհի ավետարանը մարդկանց հետ կիսվենք, գիտնալով որ Տերը կարող է փրկել։ Չկա ոչ մի անձ, որ Տերը չի կարող փրկել, եթե ինք կամենա։ Մեր պարտականությունը Աստծո գերիշխան միտքը գամքը չէ հասկանալ ասել վիթե այդ անձը ընտրյալ է կամ ոչ, չէ, այդ անձը դու պիտի ավետարանես։ Խտրություն չկա։ Չես կարող ասել այդ հարևանը սրիգային մեկն է, բայց մյուս հարևանը բարի անձ է։ Ուրեմն բարիին գնա։ Սրիգան Աստված կարող է փրկել։ Ոչ թե միայն բարին։ Մենք գիտենք, երբեմն բարիները չեն փրկվում։ Սրիգաները փրկվում են։ Սրիգաները ասելով նրանք, որ վատ կյանք ունեցել են, լավ չեն եղել մարդկանց հետ, նրանց կարող է ընտանիքների հետ, զավակների հետ, հարևանների հետ, բայց Աստծո շնորհը գտել են։ Կարող է որ մեզ ոմանք այդպես եղել ենք։ Աստված թող բարավորվի իր կամքի համաձայն, աղոթենք։ Ոտքի կանգնենք, ինչ աղոթենք։ Սիրելի